մեր զինվորի սխրանքներն է եւ այն դավաճանություններն է որ քաջերի շուրջ եղավ եւ այն լքումն է որ քաջերին թողեցին ռազմադաշտում մենակ լքեցին եւ ինքը նորից հաղթական կվերադառնար եթե չխափվեր եթե գերագույն գլխավոր հրամանատար կոչվածը փոքրինչ գիտելիքներ ունենար մարտավարություններից եթե հիմարաբար չհայտարարեր որ ինձ խափել են գեներ դու էշտես որ քեզ անընդհատ խափել են Եթե դու ստանձնել ես դերը հայոց ղեկավարը լինելու հայոց դու այդ բոլորը պիտի քո մեջ այդ կարողությունները ունենայիր առաջին իսկ խաթող գեներալին ռազմական օրենքով պիտի պատժեիր որ մյուսները ծնկեին քո առջև տարածքները որոնք արյան գնով մեր զինվորները պահեցին դրանք ինչու հանձնվեցին եթե պիտի հանձնվեին իմաստը ո՞րն էր որ շարունակում էին մարտավարությունները ինչի որ ավելի շատ զոհ ունենանք նրանք եկել են հոշոտելու մեր երկիրը